Հայկական ֆուտբոլի երկրպագուներն են ուզում հաղթանակ տոնել։ Այս ամիս արդեն երկրորդ անգամ նրանք կազմակերպում են բողոքի ցույց։ Նախորդ նրանց 3 պահանջները մերժվեցին։ Այս անգամ նրանք արդեն պահանջում են Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահ Ռուբեն Հարապետյանի հրաժարականը։ Քանի որ առնարված վիճակում ենք հայտնվում ամեն անգամ եւ մեր կարծիքով հայկական ֆուտբոլի առողջացմանը միտված քայլեր չեն կատարվում, այսինքն ֆուտբոլի ֆեդերացիան փաստացի խոչընդոտ է հանդիսանում ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահի հետ միասին մեր ֆուտբոլի զարգացման ճանապարհի։ Մենք պահանջեցինք ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահի հրաժարականը եւ գործկոմի կազմալուծումը եւ հայտարարեցինք, որ մեր հաջորդ երթն, այսինքն մեր այսօրվա երթը արդեն նվիրված է լինելու կոնկրետ այս պահանջներին։ նույնպես մեր պայքարը հանուն հայկական ֆուտբոլի շարունակական է, մենք պատրաստ ենք երկարատև պայքարի, սակայն հույս ունենք, որ կոնկրետ ինչ-որ պատասխաններ մեզ բավարարող անպայման ստանալու ենք, իսկ թե ինչ տեսակի ակցիաներ կլինեն հետագայում արդեն կհայտարարենք։ Չէ, նորմալ է, նորմալ է սպորտը։ Հայերեն ոստիկան է։ Մենք ցեզ այժմ կոչ ենք անում դեր օդերաբեք, որտեղ երկի մասնակիցների շարքերից դուրս գաց։ Մենք շնորհակալ ենք ձեզ օգնության համար, որ ապահովում եք մեր երկի խաղ ընթացքը, սակայն խնդրում եմ մասնակիցների մեջ գտնվելով մի խոչընդոտեք նրանց ազատ տեղաշարժ։ Հա, արեք վերադասավորվեք, կարող գնա վերևից, արեք առաջ, գնացեք առաջ վերադասավորվեք։ Մենք պատրաստել ենք պաստառ, ժամանակը սպառվել է։ Մենք այս պաստառը հիմա պետք է փակցնենք ճաղերից, խնդրում ենք թողնել փակցնենք ճաղերից, կլինեն ելույթներ եւ մեր հետագա պայքարի հետ կապված շարունակությունը մենք ասենք հենց այստեղից։ Արգելուս, հիմա հիմա բռնում եք ձեզ, երկուսը կանգնում եք մեզից առաջ, չէ, մոտիկ չենք դնում։ Հերդ ոստիկանություն, այդ ես հայտարարություն, հերդ ոստիկանություն, այդ ես հայտարարություն, շատ ամոթ, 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 ամոթ
պահանջում եմ, պետք է թողնեք մեր կպցնեք այդ պաստառը ֆուտբոլի ֆեդերացիայի պարիսպերին։ Մուտքի մոտ գնացեք։ Քանի չեմ մեր իրավունքները սահմանափակվում են, մենք ձերը չենք խոսում։ Ես քեզ վստահում եմ, ճանաչում եմ, չէ՞։ Ճանաչում ես, վստահում ես։ Ազատի միջոցով նորմալ բացատրեցին, ասում։ Ուրեմն նորմալ նշանակում ոչինչ պետք է չհանդիսանան ոստիկանները, որպեսզի մեր պաստառը փակենք Փարիսպերին։ Ուրեմն բարին էիք։ Հա։ Բարին էիք, ամեն ինչը նորմալ։ Այս ամենը չմտնում է խաղաղ երթի պահանջների եւ իրավունքների։ Ուրա ցույց տուր։ Շատ լավ գիտեմ իմ իրավունքները, իմ փորձությունները, չեմ ուզում։ Դուք այլ հայաստանը եք այստեղ, չէ՞ կան կազմակերպիչ, ես կազմակերպիչների հետ եմ խոսում։ Ուրեմն օբյեկտիվ կարծիքը կազմակերպիչները պարտավոր են լիազոր մարմնի հետ ճշգրտեին նախապես։ Ոչ, սա ինքնաբուխ չի, դուք չեք տրապիտում օրենքներին։ Ինքնաբուխը, ուրեմն ես ձեզ ասեմ, ինքնաբուխը այն է, որ մի իրադարձության շուրջ պետք է շտապ հասարակության տեղեկացնել։ Ստեղ չկար շտապ որևէ բան, մարդիկ 10 օր առաջ որոշել են, որ այսօրը 10 օր առաջ դա չի շարակում ինքնաբուխ։ Եվ չկա ոչին, հարգելի ոչին անցելա Արգենիս նախապես պլանավ, սա 100 հոգի չի, 100-ից ավել է։ Ուրեմն դուք եք պատասխանատու։ Պարոն Օսիպյան, եթե դուք ասեք, օրենքը պլակատվելու սահմանափակում չի անում։ Մենք ձայնային սահմանափակում մարմնի հետ ճշտեիք, հետագա գործողությունը։ Երկրի մասնակիցները իրավունք ունեն պլակատ, ունեն, բայց պետք է պլակատ, դրոշակ եւ այլ բաներ, որոնք Բորոքնա ցույցի մասինը արգենիս կրտի։ Այդ թվում դա կպցնեն բանը հայտաբերել։ Հայտաբերել կողովա տեղում ոստիկանություն։ Արագ։ Արագ։ Ես ձեզ դիտում եմ։